Փարիլիս սիրելի հայեր, Միացյալ Նահանգներու Արևմտյան թեմի ազգային առաջնորդարանի եկեղեցին հայկական գիրագնորյա գրոնական հայդակրեն օրդնյալ գիրագիմը գմախտեմ ցեզի։ Այսօրվա մեր ծրագիրը գսկսինք տերունական աղոթքով, որ մեր հետ պիտի դիտենք հատվածը սրբազան արարողություն Սուրբ Պատարագը։ Օրդնյալ դեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Հայր մեր, որ հեգինս ես, Սուրբ եղիցյանուն քո, եկեսե արքայություն քո, եղիցին գամ քո, որպես հեգին սև հեգրի, ըզհաց մեր հանաբազորդ դուր մեզ այսօր, և թող մեզ ըզբարդիս մեր, որպես և մեկ թողմք մեր ըզբարդաբանած, և մի դանիր ըզմեզի փորձություն, այլ փրյա ըզմեի չարեն, զի քո յակայություն է, զորություն է, պարգ, հավիդյանց հավիդենից, ամեն։ Oh, you're on the same.
Amen.
Այժմ հոդ եւ հովիվ հայդակրին ընդմեջ են, պիտի լսենք առաջնորդ սրբազան հոր, դիրոջ ցայնը փոթորիկի մեջ, խորակրով տեսանույթը. Դավիթ իր գյանքի մեջ թակավոր էր, իր ժամանակի մեջ հանրածանոթ էր, նաև որբես մարգարե, փանաստեղծ և սամոսերկու, որուն կրի արած երկերը մինչև այսօր, որբես անսպարը շտեմարան գծարայեն համայն մարդկության համար։ Իր 29-րդ սամոսի մեջ Դավիթ մարգարե կնկարագրե դիրոջ ցայնը և հետևյալը գսե 3-րդ և 4-րդ համարներու մեջ։ Դիրոջ ցայնը ճուրերուն վրա գտնտա։ Մեր փարավոր ասվածը ինք գորոդա։ Անոր ցայնը զովերուն վրա գդիրե։ Դիրոջ ցայնը ահարգու է և մեծափառ։ Ասված մեզի գխոսի զանազան ցևերով։ Ան իր զորությունը ցույց կտա և իր սերը մեզի գհայտնե դարբեր դարբեր միջոցներով, մինչև իսկ ամենեն բարձ ու սովորական բաներու ճամփով, իրականություններ մեր աչքին առջև բռելով, ասված ինքզին կճանցնե մեզի, և կամ մենք յուրաքանչյուր ճշմարտութեն է աստուծո մեծությունն ու փառքն է, որ գսորվինք և ավելի ևս կհամոզվինք, որ ասված ըստ էության հարի է։ Այո, սիրելիներ, դիրոջ ցայնը լսելի գտարնա մարդոց համար նաև փոթորիկի մեջ, որովհետև Աստուծո ցայնը ուժեղ է, և ինչպես կսես Սամոս երգուն, Աստուծո ցայնեն անաբադը, որ չոր ու ցամաք վայր մնե, կթողա, ձարերը կսարսին, անդարին դերևները կթափին, որովհետև բնությունը կլսե Աստուծո ցայնը, որ ուժեղ է, բայց թշպաղտապար, շատ հոգևոր խուլեր կան աշխարի վրա, որ ականջ ունենալով հանդերձ չեն լսեր Աստուծո ցայնը, մինչդեռ անդին ձարերը, ճուրերը կամ դերևները, քեդինն ու անաբադը, որոնք ականջ չունին, կլսեն զիրենք արարող Աստուծո ցայնը և կշարժին, կթողան, կթափին ամենատանգակին եղբայրներ և քույրեր, այսօր մենք գրավիրվինք փանալու մեր ականջները և լսելու Աստուծո ցայնը, որ գլսվի նաև փոթորիկին մեջ են, այնքան ադեն, որ մենք քրիստոնեա վայել կյանք մգաբրինք, երբ գլսենք Աստուծո ահարգու ցայնը, Սամուելի պես կաչապար գսենք դեր խոսիր։ Բայց երբ մոլորած ենք, սխալ կործած ենք, Աստուծմե հերացած ենք ու մեղքի ճամփան բռնած ենք, այս վիճակի մեջ, երբ մեր դիրոջ ցայնը լսենք, կվախնանք, կսարսափինք և աթամի պես ձարի մյեդին կբահվդինք։ Աստուծո ցայնը միշտ նույնն է բոլոր ժամանակներու մեջ, բայց մարդոց վերաբերումն է, որ նույնը չէ, այլ կփոխվի։ Իսկ թուն, բարեկամ, թուն որ խումբին կբացկանիս, երբ օրմը Աստուծո ցայնը լսես, որ կգանչեք քեզ։ Եկեք սիրելիներ, միասին աղոթենք և Աստուծո թիմենք այս բարերով։ Դեռ չեմ ուզեր վախնալ ցայնեդ, չեմ ուզեր թողալ կամ սարսրալ քեզ մե, այլ կուզեմ ցայնովդ խաղաղիլ։ Ամեն։ Արժանապատիվ դեր Քարեքին քահանա Բեդուրյանը կներկայացնե ճանչնանք հայոց եկեղեցին հայդակիրը։ Այսօրվան խորակիրն է հավադամք թիվ 1։ Սիրելի բարեկամներ, ճանչնանք հայոց եկեղեցին ծրագրի այս հանդիպումի ընթացքին, պիտի շարունակենք սերդել Նիգյո դիեզերական ժողովի մասին, անդրադառնալով անոր ընթացքին խմբագրված
հավատո հանկանագին, նիկյական հանկանակ հավատամքին։ Ամեն գիրագի Սուրբ Բարդակի ընթացքին եկեղեցու Սուրբ Խորանեն Գարդասանվի հավատամքը։ Հավատացյալ ժողովուրդը եկեղեցու մեջ կմասնակցի հավատամքի երկեցողության կամ արդասանության, որուն ընթացքին կխոստովանի այն հավատալիքը, որ եկեղեցին կընդունի ու կտավանի։ Այս ու հաջորդ քանի մահանդիպումներու ընթացքին մանրամասն պիտի անդրադառնանք նիկյական հանկանագի բովանդակության, աստվածապանության ու անոր կարևորության մասին։ Առաջին հարցումը, որ անց մը գտնա ունենալ, հետևյալն է. ինչ է հավատամքը։ Հավատամքը այն բանաձևն է, որ իր մեջ կամփոփե քրիստոնեական գրոնքի հավատալիքները։ Անպայմանորեն քրիստոնեական եկեղեցիները պետք ունին բանաձևի, որպեսի դրսևորեն ու հիմնավորեն իրենց հավատացած սկզբունքները։ Ու այդպես նաև փոխանցեն հավատացյալներուն։ Ինչպես նախապես ասվեցավ, թե առաջին հավատամքը բանաձևված է Քրիստոսի առաքյալներուն կողմէ։ Այդ իսկ պատճառով ան կոչվի առաքելական հավատամք։ Այն հավատամքը, որ մեր եկեղեցիներուն մեջ այսօր գարդասանվի, Նիգիո առաջին դիեզերական ժողովի ընթացքին խմբագրված հավատամքն է։ Քրիստոնեական եկեղեցիներ իրենց հավատքի սկզբունքները նիգիական հավատամքի հիման վրա դրած են։ Հավատամքի կարևորությունը շատ մեծ է, որովհետև հոն կպատմվի ու կհաստատվի այնպիսի ճշմարտություններ, որոնք Աստվածաշունչի մեջ արձանագրված են, անմիջական կապ ունին Քրիստոսի կյանքին, գործին ու առաքելության հետ։ Հոն կան հաստատումներ Աստուծո, Հիսուս Քրիստոսի, Սուրբ Հոգին, հավիտենական կյանքին և այլ կարևոր հարցերու շուրջ, որոնք մեծապես կարևորություն կներկայացնեն քրիստոնյական հավատքի ու անոր գիրառման մասին։ Ուստի, այս բոլորը բացառելու ու հաստատելու մասին ու մանավանդ անոր դալու համար հեղինակավոր մեկնություն, անհրաժեշտ է, որ Նիգիո առաջին դիեզերական ժողովին խմբագրվեր սույն հավատամքը, առաջ կառնելու տարբեր ըմբռնումներու, գարձիկներու ու անհամաձայնություններու, որոնք հակառակ էին ավետարանի ճշմարտության։ Reflections with Youth Haydakri Aysorvan Nütne, What's Your Gift? Arjanabadiv der Movses Kahanashanakyani Megnapanutyamp. What's your gift? Before I formed you in the womb, I knew you, and before you were born, I consecrated you. One of the amazing things that happens as God is healing your soul is that you start to see yourself the way He sees you. Over time, you receive His love in new ways, and you realize that He's made you uniquely and has a reason for you to be on earth. God has gifted you to fulfill His promise for your life. But if you're like a lot of people, you may not have recognized your gifts yet. When we're in pain in our soul, sometimes all we can focus on is what seems wrong about us. It can be extremely difficult to see what is good and right. As God begins to heal our mind, will, soul, and emotions, we find it easier to think about encouraging things and even recognize positive aspects of ourselves. I encourage you to start asking God to show you something special about the way He's made you. To some people, He's given a very tender, compassionate heart. Some, He has wired to lead others effectively, and others, He's created to be excellent followers. Some can cook, some can sew, some can't do those things, but they're amazing at other things. To some, He has given the gift of being able to communicate clearly, to teach, to make scientific discoveries, to write beautiful music. Only you can discover all the dynamic gifts He's placed in you. Romans 12:6-8 talks about giving ourselves to our gifts. In other words, we need to find out the things we're designed for and then devote ourselves wholeheartedly to exercising those gifts. People usually enjoy doing what they're gifted to do. Some people feel they're not good at anything,
But that's not true. When we make an effort to do what others are good at doing, we often fail because we're not gifted for those things. But that doesn't mean we're good for nothing. We should look for what we are good at and begin developing those talents. As we do what God has created and gifted us to do, we find joy and fulfillment in life. People who are secure and confident in God know that He's created them to be unique and that they have a one-of-a-kind purpose. They realize that God loves them and has a plan for them, and they don't compare themselves to others, which is very freeing. I encourage you to be secure enough to enjoy what other people can do and to enjoy what you can do, but never try to be anyone but yourself. Start saying positive things about yourself instead of negative things, because that will help release the gifts God has placed in you. Let us pray. In the name of the Father, the Son, and the Holy Spirit. Amen. Dear Lord, thank you for creating me with purpose and for placing amazing gifts in me. Please show me what they are and help me develop and use them to help those around me. Amen. Դիար Բերջ Քիրազյան կոհարներ երաժշտական հոգևոր հայդակրով պիտի ներգայացնե հրեշտագային սրպասացությունը։ Բարև իմ շատ սիրելի երաժշտասեր բարեկամներ, մեր այս հաղորդմանը պիտի անդրադառնամ Սուրբ և Անմահ Պատարագի շրջադարձային բահերեն մեկը զարդարող սրպասացություններեն հաջորդին, հրեշտագայինին, որը և ամենաշատ երգվողն է և հանրաճանաչը։ Փում բադարակի սկիզբեն ետք, երբ եկեղեցին մեջ գտնվող մգրտված ու լիահավատ թբիրները երգելով գխոստովանին, որ իրենց առջև դիրոջ մարմինն է ու փրկչի արյունը, ավակ սարգավակը գոչնելով թբիրներուն քաղցր ցայնով սաղմոս երգել մեր Տեր Աստծուն, կբադրաստվի գադարել վերապերումը, և այս խորհրդավոր բահին գհնչե ավուր բաճաճի սրպասացությունը։ Հրեշտագային գարգավորությամբ հաստատեցիր քո Սուրբ Եկեղեցիդ, ով Աստված, հազարավոր հրեշտագաբեդեր կգենան քո առջևդ, և փյուրավոր հրեշտագներ կսպասավորեն քեզի, բայց թուն հաճեցար ընդունիլ մեր մարդկանց մատուցազորդությունը, Սուրբ Տեր զորությանց, եկեք միասին պարապանենք Աստված։
Գաղորդենք լուրեր ասկային առաջնորդ արանեն։ Հյուսիսային Ամերիկայի արևմտյան թեմի առաջնորդ Քերաշնոր Դերթորքոմ Սրբազան Եպիսկոպոս Տոնոյան մեկ շաբաթի այցելությամբ մեկնեցավ Մեծիդան Ընգիլիկիո Հայրապետական Աթորոգետրոն Անտիլիաս Լիպանան։ Արևմտյան թեմի առաջնորդ Ընդրութենեն Յետք այս առաջին պաշտոնական այցելությունն է, որ Թորքոմ Եպիսկոպոս Տոնոյան Գուդա հոգևոր Գետրոնին նորին Սուրբ Օձություն դերդեր արամ առաջին վեհապար Հայրապետին օրհնությունները ստանալու համար։ Լիպանան իր գեցության ընթացքին առաջնորդ սրբազան հայրը զանազան առիթներով հանդիպումներ պիտի ունենա վեհապար կաթողիկոսին հետ և խորհրդակցի արևմտյան թեմի հոգևոր եկեղեցաշեն և ասկանվեր գործունեությանց առավել ձաղգազարդման և շրջանի ծառայական աշխատանքներու զարգացման սադարող հերանգարներուն մասին։ Շաբաթ 12 հունիսի առավոտյան ասկային Վահան և Անուշ Շամլյան միջնագարկ վարժարանի մեջ տեղի ունեցավ ամավերջի հանդես և վգայականաց պաշխում, որուն ընթացքին վգայականը ստացան 79 շրջանավարտ աշակերտներ ծերամբ առաջնորդ սրբազան հոր։ Այս առիթով գազմագերբված հանդեսին հաջորդապար խոսքարին ուսուցչուհին էր, որոնք ընտրատարցան վարժարանի առաքելության, թրվադեցին աշակերտության ճանասիրությունն ու քնահադեցին մրցանակագիրները և ավելի բարձր վկայականներու արժանանալու բարեմաղթություններ կատարեցին։ Քնահադանքի իր սրդակին խոսքը արդասանեց նաև վարժարանի դնորենուհի դոկտոր Թալին Կարգադորյան և շնորհավորեց 2020-2021 տարե շրջանի մատղաշ շրջանավարտներու հունցքը, ապա հրավիրեց արևմտյան թեմի առաջնորդ սրբազանը, որ յուրաքանչյուր շրջանավարտ աշակերտի շնորհ է վկայական և արդասան է իր սրդին խոսքը։ Առաջնորդ սրբազան հայրը նախ բարձր քնահանեց ասկային Վահան և Անուշ Շամլյանի դնորենությունը, ուսուցչական կազմը, ուսումնական և ձնողած խորհուրդները և բոլոր նվիրյալները, որոնք մնայուն գերբով սադար կհանդիսանան վարժարանի ամենօրյա վերելքին, ապա թիդել դվավ, որ հայ դպրոցը Լոս Անջելեսի հայության համայնքային և անհատական կյանքեն ներս իր գենսալի և ինքնուրույն դեղ ունի, որովհետև հայ դպրոցին վստահված է շատ վեհ առաքելությունը, որ մարդու մեջ հայ մարդը գերդելն է։ Առաջնորդ սրբազան հայրը նաև ընդգծեց, որ ասկային Վահան և Անուշ Շամլյան վարժարանը ներս բազմաթիվ հայ բադանիներ առողջ և ամբողջական դաստիարակություն կստանան շնորհիվ դպրոցին ճամփած քրիստոնեական և ասկային գիտելիքներուն և ուսումնական ծրագրին։ Ապա խոսքը ուղելով շրջանավարտ բարմանուհիներուն, զանոնք հորդորեց ասելով, որ ձեր բարդականությունն է հբարդ ըլլալ ասկային և հայկական պատկանելությամբ, ըլլալ դոգուն ձեր հավատքին ու ձեզի վստահված վսեմ բարդավորությանց մեջ, միշտ ապրիլ հայորեն, իբադիվ հայ ժողովրդի ոգեղեն արժեքներու բահբանման և Հայաստանի ու հայ ժողովրդի ապահով գեցության ու պարգավաճման։ Հուսք առաջնորդ սրբազան հայրը կատարեց փակման աղոթք և օրհնեց Շամլյան վարժարանի ընթացքը ծրագիրներն ու մեծ ընտանիքին անդամները։ Առաջնորդ սրբազան հայրը գիրագի 13 հունիսի հետ միջորեին նախակահեց ասկային Ռոզ և Ալեք Պիլիբոս վարժարանի երկրորդական գարկի հանդեսին և վգայականաց պաշխման, որուն ընթացքին շրջանավարտ 78 աշակերտ աշակերտուհիներ ստացան ավարդական գարկի վգայականներ։ Հանդիսությունը տեղի ունեցավ վարժարանի ներսես Տաշճյան մարզասրահի մեջ, ուր առաջնորդ սրբազան հոր գողքին սույն հանդիսության ներկա էին Հոլիվուդի Սուրբ Կարապետ Մարի եկեղեցվո հոգևոր հովիվ, արժանապատիվ դեր Վիգեն ավագ քահանա Վասիլյան, ասկային վարչության ադենաթբիր և ասկային վարժարաններու խնամակալ մարմնի մոտ նույն վարչության ներկայացուցիչ դիար Ջորջ Չորբաջյան, ասկայիններ, բարերարներ, ուսուցիչներ, ծնողներ և հարազատներ։ Ասկային խնամագալ մարմնի անունով հանդիսության բացման խոսքը կատարեց Թամար Թյուֆենկչյան, ապա թրվադական արդահայտություններով հանդես եկան ուսուցիչներ, որոնք ներկայացուցին 2020-2021 տարի շրջանին գրթության զանազան ոլորտներու մեջ փայլուն արդյունքներ ցերկ ցկած մրցանակագիր շրջանավարտները և բոլորին ի սրդե մաղթեցին հաջողություն համալսարանական բարձրակույն գրթություններու և իրենց ընդրած կյանքի ասպարեզներու մեջ
ապա վարժարանի դնորենուհի դոկտոր Ալինա Տորյան ներգայացուց եւ շնորհավորեց Տարվան հունցքը։ Հիացումով խոսեցավ շրջանավարտ դուղոց ու աղջիկներուն նգարակրի դոգունության ու ամրության մասին, ապա հրավիրեց առաջնորդ սրբազանը փոխանցելու իր սրդին խոսքը։ Առաջնորդ սրբազան հայրը մեծ քահանագությամբ շնորհավորեց շրջանավարտները եւ իր արդասանած պատգամին ընդմեջեն ասավ. 78 շահեր այսօր գվարին մեր ցանկեն ներս։ 78 լույսեր ուքան միանալու լուսավոր ցանկին։ 78 որոնք արդարորեն բադիվ դպերեն փոլորիս ցեզի որպես ծնողներ ուսուցիչներ եւ դնորենություն շրջանակ քաղուց եւ խոնարհաբար անցտաբես ինձի որպես առաջնորդ եւ մեր վարժարաններեն այս բարակային ազգային պիրիբոս վարժարանեն 78 հրաշք դղակ եւ աղջիկներ թուրս ու կան որպես լավ երդասարդներ եւ արդարորեն հբարդ հայեր արդարեր Հյուսիսային Ամերիկայի արևմտյան թեմը եւ մեր Գետրոն ազգային առաջնորդարանը իր գրոնական ժողովով եւ ազգային վարչությամբ իր առաջնորդով այնքան հբարդ է մեր ազգային բոլոր վարժարաններով որովհետեւ մեր թեմի ցանկերներս մեր ազգային վարժարանները գաջին եւ գզարկանան այն ռիթմով եւ այն շեշտով Եվ այնպիսի դողանցումով մը գարձես անոն կլային վսայմ լսած եք սանասարը գամ բաղդասարը գամ արույց մհերը գամ սասունցի տավիթը որոնք ոչ թե դարվե դարի գմեցնային այլ գմեցնային օրե օր եւ իբադի մեր ազգային վարժարաններուն մենք գտեսնենք ազգային առաջնորդարանեն թե ինչպես մեր վարժարանները գնթարցագին եւ որպես գառույց Գնթարցագին եւ որպես աշակերտություն եւ որպես գրթական գետրոն ոչ թե դարբե դարի այլ օրե օր։ Եվ այս պարակային ազգային Փիլիպոս վարժարանը իր եսագի քույնով ընթացքով որակով մագարտագով ուղղվածությամբ ընդհանրապես Հոլիվուդի շրջաններս եւ մասնավորապես Հովանտակ արևմտյան Ամերիկայի ցանկերներս գուկակ քրավելու այնպիսի եզակի դերմը, որ չեն կարնար չտեսնել այս դրոցին գդարած հսկա կորձունեությունը, որուն դիմաց այսօր մենք հբարձ սրտով գսենք, թե արդարորեն հբարձ ենք, որպես արևմտյան թեմ ազգային Փիլիպոս վարժարանով։ Բադիվը մեր ծնողներուն, որոնք իրենց աշակերտներ վստահեցան Այս հզոր եւ եսագի գարուցին ուրգե քիչարաջ աշակերտները մեկը սավ ուսուցիչին խոսքը մեջ բերելով քարը մարգրի դուրսկուկա աշակերտը մարդ դուրսկուկա եւ մարդ ասելով գասկման գլխաքիր մարդ իր որակով իր արժեքով իր ամբողջականությամբ եւ բարձ հայ աշակերտը հբարձ հայ քրիստոնյա աշակերտ դուրսկա Քիչարաջ երբ գլսեի մեր դղոց եւ աղջիկներում խոսքեր եւ պատկանները եւ անգլերեն եւ հայերեն դարբերակներով ես բախմը հավատացեք մտածեցի արդյոք այս հայերենը որ ես գլսեմ սաբահուն գտնվիմ գիլիգիո գաթոյգոսության գետոնի մեջ անտիլիասի մեջ այս հայերենը որ ես գլսեմ այսօր այս դպրոցի երթիկի ներքև Արդյոք ես գտնվում Մայ Հայաստանի մեջ, Երևանի մեջ։ Արդյոք ես գտնվում ազգային առաջնորդարանի մեջ։ Եվ ահա իմ հոգիս այնքան ուրախանա, որովհետև հայերենի եւս մագարտակ ունի Փիլիպոս վարժարանը, որ ուրախացնեմ մեր բոլորի սիրտը եւ գլեցնեմ մեր ցանկը այն ինքնավստահության, որ մենք մեր քաղուցը Հյուսիսային Ամերիկայի արևմտյան թեմը մեր բոլոր միություններով եւ բոլոր լծակներով մեր քորձագից բոլոր գարույցներով աբակա ունենք այստեղ շնորհիվ այն աբականերուն որ մեր ներգան ուրախացնեն այս 78-ը անցեր մխելի եւ հզոր
դղոց եւ աղջիկներուն։ Իր խոսքի ավարտին Թորքոմ եպիսկոպոս Տոնոյան նաև թրվադեց ծնողներուն հանցնարությունը իրենց ծավակները հայկական վարժարան ղրգելու, ապա իր խոսքը ուղելով երկրորդական գարկի 78-ը շրջանավարտներուն, ասավ. Շատ սիրելի աշակերտներ, այսօր դուք հբարձեք, մենք էլ հբարձենք, վստահ եղեք, որ նվազագույնը ցեզիչապ մենք էլ ուրախենք, երբ տեսնենք փանագմը, փանագմը որ գավարդե ասկային վարժարանը եւ այս պատկերը որ գտեսնեմ միայն բադիր եւ ցնծություն կբերե մեր ժողովրդին, մեր քաղուցին եւ մեր ասքին։ Հետեւյալ քանի մգեդեր ուզեմ դիսել ցեզի հետ։ Վստահ եմ, որ դուք ուզեք հաջողին ձեր կյանքի ընթացքին։ Եթե ուզեք հաջողին, առաջին պետք է հավատաք։ Պետք է հավատաք Աստուծո, պետք է ավադակ ձեր անձին, պետք է ավադակ ձեր կարողություններուն։ Երբ կավադակ Աստուծո, դու երբեք ամոթով չեք մնա։ Այո, քիչ-քիչ մարած դնորենուին եւ սսավ, գնաք ցախողություն ունենալ ձեր յանքի մեջ, ով է այն մարդը, որ չէ ցախողած իր յանքի ընթացքին։ Բայց երբ հավատ ունենաք Աստուծո նկատմամբ եւ ձեր անձի նկատմամբ, դոգունությունը գույնակ գետ ոտքի ելնելու եւ նորեն վածքը սկսելու հասնելու համար այն նպատակագետը, ուր կուզեք, որ դուք հոն հասնի։ Երկրորդ, եթե կուզեք հաջողին, դուք ձեզ լավ պիտի ճանչնաք։ Եվ պիտի հարցնեք դուք ձեզ իսելով, որ ով եմ ես եւ ես ինչ կուզեմ իմ անձես։ Եվ հարցնելով ամեն անգամ, թե ով եմ ես եվ ես ինչ կուզեմ իմ անձես, բիդի կտնեք դուք ձեզ, եվ ձեր մեջ եղած լավակույնը բիդի հայտնվի ձեզի, եվ բիդի եսկակ, որ օրեոր ավելի լավ մարդ գթարնակ, որովհետև մենք այսօր ամենը շատ մեր գյանքի մեջ մարդու պես մարդոց կարիք ունին, եվ այդ ճշմարտությունը ես կտեսնեմ ձեր բոլորին այսօր ոսկե գրագ աչկերում մեջ։ Երրորդ եւ վերջին գետ, հաջողության հասնելու համար անկուն քիշերներ պիտի անցնել։ Հաջողությունը ծրիչի դրվիր մարդուն։ Հաջողությունը գշահվի աշխատանքով։ Դուք որպես ուսանողներ, քիչ հետ վաղովիսոր, որպես համալսարանականներ, անկուն քիշերներ պիտի անցնեք, այո, որպես իտասորվի։ Անկուն քիշեր անցնել ոչ թե Netflix դիտելով, WhatsApp-ի վրա գնալով միայն, այլ անկուն քիշերացնել քիրք բռնելով եւ գարտալով եւ սորվելով ու սորվելով, եւ ահա միայն այդ ժամանակ է, որ դուք գասնիք հոն, ուր որ դուք ուզեք անցնի հասնի։ Եվ այս երեք կետերուն ամբողջությունը մեկ փարով իրագործվի մեր կյանքի մեջ, հաջողած է այն մարդը, որ իր կյանքի ընթացքին որպես մարդ գաբրի և երբեք չնգրգիր բոլոր այն խոսակցություններեն, այն մտնոլորդներեն, որոնք կրնան ցավցնեն իր սիրտը և ի կշարունակե քալել։ Երբ ամբողջ ժողովուրդը ձեզ իսե, որ դուք սխալ ճամփու վրա եք, սխալ նյութի մեջ եք, սխալ թասի մեջ եք, եթե դուք գավադակ, որ ճիշտ ուղության վրա եք, ճիշտ նյութին մեջն եք, ճիշտ ճամփուն վրա է, ինչպես Կիպլինգ Ռուդյարդ պիտի ասեր իր «Իվ բանաստեղծության» մեջ, այդ ժամանակ տուն մարդ ես տղաս, երբ տուն հավատացիր, որ ով ես տուն, և քալեցիր այն ճամփային, ուր գեր զեիր հասնիր հոն, ուր պետք է որ դուք հասնեիր։ Մեր աղոթքը, մեր օգնությունը, մեր հոգևորականի զորակցությունը ձեզ հետ լինի։ Այսօր դուք ներկայություն պիտի դառնաք նաև իմ երեկոյան աղոթքիս մեջ։ Պիտի հիշեմ ձեզ և խնդրեմ Աստուծմէ, որ ձեր հոգին լեցնեք կամքով, ուժով և սիրով, որպեսզի շարունակեք ձեր կյանքը ընթանալ որպես հայ, քրիստոնյա, ամբողջական հայեր։ Վերջապես ամենեն մեծ ծափահարությունը մեր աշակերտներուն։ Thank you.
Սիրելիներ, այսօրվան մեր հայդակիրը գավարդենք Մոնտեբելլոյի Սուրբ Խաչմայր դաջարի հոգևոր դեսուչ Կերաբադիվ Դերմիրոն Զայրակում Վարդապետ Ազնիգյանի պագման աղոթքով։ Ընտանիքը Գետրոն Դոհմային Գրթության հայ ժողովրդի ցեղային առաքինությունը եղած է իր ընտանեկան ամրությունը։ Շինական թե քաղաքացի, հարուստ կամ աղքատ, հայը միշտ բահակ կեցած է իր դան կամ հյուղագին թուրին առջև, ու չէ թույլատրած երբեք, որ օդարամուտ սնոդի սովորություններ ու ցեղին ամբողջական միությունը քայքայելու ընդունակ պարքեր սեմեններս մտնեն։ Դոհմային այդ նկարագիրը մեծագույն հարստությունն է հայ ժողովրդին։ Այսօր թարերու փոթորիկներեն վերջ հայ ժողովրդի գենսունակության ասքի և աղբյուրը ասքի քոյության հայ ընտանիքին անվտար բահբանումի մեջ կգայանա։ Եվ այդ գիտակցությամբ, այդ գիտակցությունով քուրքուրանք հայ ընտանիքի պարգավաճման, հայ աննման մշակույթի և ասքային եկեղեցիի բահբանության։ Չորրորդ թարու ներսես մեծ հայրաբեդեն, մինչև 13-րդ թարու ներսես շոհալի և անգե վերջ, մինչև Խրիմյան հայրիկ և ներկա առաջնորդող թեմքեր, հայ եկեղեցականությունը և հայ մտավորականությունը միշտ հիմնական դեղ դված են հայ ընտանեկան թաստիարակության, որպես կենտրոնական մաս և առանցքը դոհմային գրթության։ Աղոտք, ով դեր զիս ըրե խաղաղությանդ գործիքը, որ սերմանել գարենամ, սեր ուր գդիր է ադելություն, ներողամդություն ուր գդիր է դրդ մություն, հավատք ուր գդիր է գասկած, հույս ուր գդիր է հուսահատություն, լույս ուր գդիր է խավար, ուրախություն ուր գդիր է դրդ մություն, շնոհե ինձի, որ չպնդրեմ մխիթարվիլ, այլ մխիթարել, չպնդրեմ հասկացվիլ, այլ հասկանալ, չպնդրեմ սիրվիլ, այլ սիրել, քանի որ դալով է, որ գստանանք, ներելով է, որ մեզի գներվի, մերնելով է, որ գստանանք հավիտենական կյանք, ամեն։ Բոլորիդ կմաղթենք օրտնապեր և խաղաղ գիրագի։ Ցտեսություն։